չկամիոր, որ ես չափսոս ամեն կյանքը, որ կորցրեցի։ Ես ինձ ու իմ հարազատների համար նման ապագա չէի պատկերացնում։ Հովո, բարև մարետացյա, Հովոն տանն է։ Հա, ռադիոն բարձր միացրել նկարում է, բարձրացի վերև, չի լսի։ Ես հասկանում եմ ինչ ես ասում, բայց բոքսը իմը չի, ես ես իմ սիրում։ Մախո, ուժով արձերվությունի ժամանակներն անցել են, հիմա 90-ականները չեն։ Աշխատի մենց ապրես, որ ամեն օր քեզ հայելու մեջ նայելուս չզզվես քեզանից։ Լսի, որ չես ուզում ես համբալի վիճակի մեջ ընկնես, հենց հիմա դրիսի ծառա։ Մարդ մնա, ինչ իրավիճակում էլ որ հայտնվես, դա է ամենակարևորը։ Գտեք դրան սաղին ու հերթով վերացրեք։ Առաջ ես էլ չեմ պատրաստվում, որ խաղերը խաղամ, ու դուք հիմա պիտի որոշեք, գալիս եք հետս միջև աշ, թե չէ։ Ռաֆը որտեղ է Հովոն։ Ռեստորանում, Անահիտի հետ։ Արագ, հենց հիմա դուրս հանեք հետևի մուտքից։ Տեղի ունեցած միջադեպը հարցեր առաջացրել, հարկավորը հանդիպել, քննարկել։ Ոստիկանությանը հաջողվել է պարզել, որ բարոնի թաղման ժամանակ տեղի ունեցած պայթյունը կայոթի ձեռքի գործն է։ Ես պայից սկսած բոլորդ մոռանում եք մանրու մեծ պրոբլեմների մասին։ Ոչ ոք, ոչ մի քայլ չպետք անի առանց իմ դաբրոն ստանալու։ Եվա! Եվա! Որտեղից այս լուսանկարը։ Չգիտեմ, չեմ հասկան։ Ինչ ա քեզ պետք։ Ինձ դու ես պետք, ուրիշ ոչինչ։ Դու առաջարկում ես, որ ես իմ կյանքը փոխարինեմ մորս կյանքի հետ։ Հա։ Բարև Անիսա, վաղուց չենք տեսնել, դու ուրախ չես ինձ տեսնելու համար, հա՞։ Չի հասկացա։ Միթե սիրանք չունեմ իմ բարեկամին ողջունելու։ Բայց մենք պայմանավորվել էինք, որ էլ չենք հիշելու իրար, դու հենց նոր խախտեցիր մեր պայմանավորվածությունը, ապա։ Հանգամանքներն են ստիպում, մենք ստեղ ենք խոսալում։ Բնականաբար ոչ։ Պաստորեն, իմա շեֆը դու ես, հա։ Միայն ժամանակավոր, մինչ կպարզվի, թե ում պիտի բաժին հասնի զավինի կարողություն։ Նստիր։
Լուրեր են պատտվում, որ ավակյանը քեզ ձերբակալել է։ Կարող եմ իմանալ ինչ մեղադրանքով։ Ինձ թվում է, որ դու արդեն գիտես։ Նա մտածում է, որ Ջոկերը ես եմ։ Իսկ նա ապացույցներ ունի այս մտածելու։ Դե եթե մարդ սևեռվում է մի գաղափարի վրա, ապա ապացույցներ միշտ կարելի է գտնել։ Իսկ եթե այդ ապացույցները իրականում չկան, ապա փաստերը կարելի է միշտ ներկայացնել քեզ ձեռնտու լույսի ներքո։ Ու դրանից հետո ամեն ինչ կարծես ընկնում է իր տեղերը։ Բայց քեզ բաց են թողել։ Դե որովհետև ապակյանը գիտի, որ ես չեմ Ջոկերը, ու չեմ էլ կարող լինել։ Զարմանալի է, որ մարդիկ այդպես են մտածում։ Հաշվի առնելով այն փաստը, Ալիսա, որ Զավենը չկարողացավ բացահայտել, որ դու կայոտի գործակալ ես եղել, դա զարմանալի չի։ Ես կայոտում միայն փորձարկում եմ անցել, ինձ ծառայության չեն վերցրել, տակ սկզբից զբրկավալ եմ, ու դու դա շատ լավ գիտես, Ավոն, մենք միասին ենք անցել այդ ճանապարհը։ Ես անընդհատ ուզում եմ հասկանալ, ինչ ես դու Զավենի մոտ հայտնվել, բայց չեմ կարողանում հասկանալ, Ալիսա։ Երբ որ դու վերադարձար Հայաստան, դու կարող էր ցանկացած տեղում աշխատանքի անցնել, բայց դու եկար Զավենի մոտ։ Ինչի՞։ Մեկ միլիարդ դոլարը շատ լուրջ պատճառ է, չես կարծում։ Փաստորեն դու էլ բոլորի պես ցանկանում ես տորթի քո մասը ստանալ, հա՞։ Այո, դա զարմանալի չի, բայց հիմա հրաժարվել եմ այդ մտքից։ Զավենի սպանությունից հետո ես հասկացա, որ դա ինձ համար անիրագործելի խնդիր է։ Դու ինձ չես հավատում։ Ես չեմ հավատում, որ դու դա քո անձնական նախաձեռնությամբ ես արել։ Եթե համարենք, որ Ջոկերը դու չես։ Ավո, գոնե դու պիտի դրանում կասկածներ չունենայիր, քանի որ ինձ վաղուց ես ճանաչում։ Իսկ Զարան։ Ինչ Զարան։ Եթե ես ասեմ, որ Զարան ինձ մոտ է, դրան ինչպես կնայես, Ալիսա։ Լսի, ես ոչինչ չեմ ուզում լսել այդ հոգեկան հիվանդի մասին։ Ավակյանն ինձ արդեն հարցրել է, ես կպատասխանեմ քեզ նույնը, ինչ որ նրան։ Ես Ջոկերը չեմ, ու այդ կնոջ հետ ոչ մի ընդհանուր բան չունեմ։ Լավ, ոնց կասես։ Եվ վերջին հարցը քեզ, Ալիսա։ Փաստորեն, եթե դու Ջոկերը չես, ուրեմն այն մարդիկ, ովքեր հիմա ներկայանում են քո ծնողներ, քո ծնողներն են, չէ՞։ Ուրիշ կերպ հնարավոր չի։ Դա ինչ է։ Քո մազը։ Դու ուրախ չես ինձ տեսնելու համար, հա՞։ Չի հասկացա։ Միթե սիրանք չունեմ իմ բարեկամին ողջունելու։ Ու քո ինչին ա պետք իմ մազը, եթե գաղտնիք չի։ Չլինի որոշել ես հիշատակ պահել ինձանից։ Չէ, ես քո մազը կանձնեմ լաբորատորիա, և ԴՆԿ անալիզով կպարզեմ, արդյոք իրանք քո ծնողներն են, թե չէ, եթե իհարկե դեմ չես։ Արա ինչ ուզում ես, ես դեմ չեմ։ Ես կզանգեմ, երբ որ հետազոտության պատասխանը ինձ ձեռքում լինի։ Հաջողություն։ Ստեսություն։
Ընտեղեք, ինչ վիճակա, պարզել եք ովակիլները։ Պարզել են գով, անունը Կամոյա, լուրջ պրովեսոնալա։ Ինք իրա կյանքում ոչ մի գործ պրավալ չի տվե, իսկական ուրոտ։ Գիժ ուզում ես ասես չեն կարա դրան բռնեք, որ պրիզնատ գա, հա։ Չէ գործև չի, դրա գտտվելու տեղի մասին ոչ մեկ ոչ մի բան չգիտի, ու դրան անհնարին է ճեր երես դուրս բերել, մինչև ինքը իրա ոտով չուզենա գա։ Բալավ ինչ ենք անելու, տղեք։ Խայցա պետք որ այդ գյադն կուտա, թե չէ որ իմացավ իրան տունը չվիլում, կսկսի քրքրել թե ուրա, իսկ մեզ էլ հեչ պետ չի հիմա։ Տղեք, ես չեմ ջոգում, դուք ուզում եք, որ իրան տանը նստի, այդ անասունն էլ գա ու դուք բռնեք, էտա ձեր առաջարկը։ Չէ գոր, այդ չի, մենք ավելի լավ բան ենք մտածել։ Մենք ձեր տան հեռախոսը վերադրեսացա կանենք իրայի հեռախոսի վրա, քանի որ վստահ ենք, որ չակալը միջև չզանգի ու չհամոզվի, որ իրան տունն է, չի գա։ Մնում է իրան դրա հետ նենց խոսա, որ չակալը բան չջոգի։ Եթե հնարավոր է գոր։ Իշ, իրան հիմա վախեցած է, ես չգիտեմ ինք իրան ոնց կպահի։ Գոր, հիմա ուրիշ ձև չկա, միակ տարբերակնենա, որ դու իրայի հետ խոսաս ու բացատրես ամեն ինչ։ Արամ, լսի, դու ուզում ես, որ ես իմ կնոջն ասեմ, որ ուզում են իրան սպանեն, որ արդեն իրա զակազը տվել են, էդ ասեմ, հա։ Այ, եթե մենք ուզում ենք գտնենք դրան։ Տղեք, լսեք, ես մի անգամ էլ եմ ասում, վախեցած է իրան, ու ես հիմա իրան նման բան չեմ կարա ասեմ։ Լսեք, մի հատ աղջիկ ուրիշ չկա, հա, որ իրա տեղը խոսա, էդ անասունը շատ է իմանալու, իրան է խոսում, իրան չի խոսում, հա։ Գոր, արդեն ասեցի, որ չակալ իրա կյանքում ոչ մի գործ պրավալ չի տվել։ Իսկ այդ նշանակում է, որ ինքը իր զոհերի մասին ունի մաքսիմալ հավաքած ինֆորմացիա։ Մեզ մոտ չի կարելի անել, ռիսկը շատ մեծ է։ Ու դրանից հետո մենք ոչ մի գարանտիա չունենք, որ նա չի գտնի իրային։ Ճիշտ է, մենք իրային շատ ապահով տեղում ենք պահել, բայց այդ մենակ մեր կարծիքով։ Ու եթե կիլերն ինչ-որ բան իմացավ, մեր համար ամեն ինչ վատ կվերջանա։ Ինչը ճիշտ ասում, պետք չի ռիսկի գնալ։ Ավելի ապահովա, որ դու իրայի հետ խոսաս ու բացատրես ամեն ինչ։ Ու այդ պետք անել շատ արագ գոր, մենք ունենք ընդամենը 2 օր ժամանակ։ Լավ, ես կխոսամ, փորձեմ խոսամ իրային։ Միշտ է իմ անասելի ծանրը, այնքան ծանր, որ այդ մասին գիտեմ միայն ես ու Աստված, ես գիտեմ, թե ինչ եմ կործրել, ու աշխարհում ինձ համար ոչ մի բան հիմա մխիթարանք չի, բացի իմ երեխեքից, որպեսզի նրանց ու ձեր ընտանիքի անդամների անվտանգությունը մենք ապահովենք, պետք է մեր ամբողջ ուշադրությունը կենտրոնացնենք մենակ Կայութի արխիվների վրա։ Մենք արդեն մի օր էլ կորցրեցինք մեզ համար հատկացված թանկարժեք ժամանակից, ու արդեն ոչ մի րոպե չի կարելի կորցնել։ Այդ մասնագետները, որ ասում էիր, արդեն պատրաստ են Մալխոս։ Այո, ոչ։ Տեղյակ պահի, որ մեր 2 ժամից գան ու սկսեն որոնել այդ անտեր սարքը։ Լավ։ Վախտանք, ես գիտեմ, որ քո վիճակը պակաս ծանր չի, դրա համար կարաս գնաս ու զբաղվես այդ գործով։ Զարայի որոնումներով զբաղվում են, Հովիտ ջան, ու իմ ներկայությունը ոչինչ չի տա, իսկ այստեղ ես կարող եմ այդ գործերին օգուտ բերել։ Այդ դեպքում հանդիպում կազմակերպի տղեկի հետ։ Հենց ես գիշեր, ինչքան էլ մտածենք, որ նրանք չեն համաձայնվի մեկ ընդհանուր թիմում խաղան, ես պիտի փորձեմ բացատրեմ նրանց, թե ինչ կպատահի մեր բոլորի հետ, եթե մենք 8 օրվա մեջ այդ արխիվները չգտնենք։ Հնարավոր է, որ դա որևէ արդյունք տա։ Ես կկազմակերպեմ այդ հանդիպումը։ Ջեկո, մենք հիմա իրոք շատ լուրջ պրոբլեմի առաջ են կանգնած, ու ես չեմ ուզում ջահելներին խառնեմ ես գործին։ Ասա ինչա պետք անել, ու ես կանեմ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դրանց ասած սրոկում արխիվները գտնենք ու իրանց տանք, բայց եթե դա տեղի չունեցավ,
ինչի հավանականությունը շատ մեծ է, պետք է պատրաստ լինել իրադարձությունների զարգացման ցանկացած սցենարի։ Մեր տղեկից հավաքում եք 10-15 մարդ, որոնց անվերապահորեն վստահում եք։ Նրանք պետք է պատրաստ լինեն ամեն պահի գլխով բետոնե պատճառելու։ Մալխասը քեզ այդ հարցում կօգնի։ Պրոբլեմ չի լինի, Հովո ջան։ Վերջ տղեկ, եկեք այսքանով սահմանափակվենք, որովհետև երկու օր ոտի վրա եք, գնացեք հանգստացեք, իրիկունը կհանդիպենք։ Լավ, Հովո ջան։ Հանգստացի։ Դու բոլոր տարբերակների մասին խոսացիր 61-ից։ Ուղղակի կարաս վերցնես երեխեքին ու գնաս արտասահման։ Այնտեղ քեզ ոչ ոք չի գտնի։ Իսկ ես մարդիկ ատո։ Ինչ ա լինելու նրանց հետ։ Ամեն մեկը թող զբաղվի իր հարցով։ Բոլորին չես կարող օգնես։ Ես պատասխանատու եմ նրանց համար, ատո։ Եթե հիմա նրանք հայտնվեր են ես վիճակում, իմ մեղքի բաժինն էլ կա։ Ու ես չեմ կարա իրես թեքեմ ու փախնեմ։ Բայց դու ավելի լուրջ պրոբլեմներ ունես հիմա, քան քո մարդկանց մասին մտածելը։ Այս մարդկանցից ամեն մեկը կարա վարվի քո ասած ձևով։ Ու ես չեմ մեղադրի նրանց։ Բայց նրանք չեն անում այդ բանը։ Գիտես թե ինչի։ Ինչի։ Այ հենց այդ հարցի պատասխանը կունենաս, այն ժամանակ էլ ամեն ինչ կհասկանաս։ Հա, Արմինե ջան, ամեն ինչ նորմալ է։ Հա, լավ ենք։ Ապրում ենք էլի։ Ինչի՞, դուք շուտ-շուտ եք գալիս, որ հիմա էլ ինձ ես ասում, չեք երևում։ Ճիշտ ես ասում, առաջ հաճախ էինք հանդիպում։ Դե հասկացի, հիմա հոգսը մի քիչ շատ է էլի։ Հա, լավ հիշեցի, երբ եք որոշել երեխուն կնքեք։ Հա, հա, այդ ժամանակ կգանք անպայման։ Իհարկե, բոլորով։ Դե հիմա Արմենս էլ համել էլ քան զբաղված չի։ Լավ, լավ, Արմինե ջան, ես քեզ հետո կզանգեմ, հա՞։ Հաջողություն։ Արմեն։ Էս ինչ ես անում, Արմեն, ինչ ես փնտրում։ Հեչ, ոչ մի բան։ Դեսի տղա ջան, ինչ ա կատարվում քեզ հետ, միատասա։ Ինչ ես նանեի հագուստները պահարանից անում ու դուրս շպրտում։ Բան եմ ման գալիս։ Ինչ? Ասեցի բանը ման գալիս։ Արմեն, ինչ ա կատարվում քեզ հետ, լսի, մի հատ նորմալ բացատրի, ես էլ հասկանամ։ Մամ, այսօր նանեն ինձ 25,000 դոլար ա տվել։ Ասում ա, ամառանոցի գումարն ա։ Դու տենց բան լսել ես։ Չէ, բայց ինչքան հիշում եմ, ինչքան գիտեմ, ամառանոցի ամբողջ գումարը մենք ծախսել ենք Լևոնիկի վիրահատության ժամանակ։ Հա, բա որտեղից այդ գումարը իրան։ Միգուցե իսկականից այդ գումարն ա, ուղղակի մենք չգիտենք։ Ես Արմեն, իսկ ինչի դրա մասին դու նանեի հետ չես խոսում։ Մամա, ասել եմ, ասմա ամառանոցի գումարն ա։ Լուսի, կարող ա իսկականից այդ գումարն ա, ուղղակի մենք չենք իմացել։ Չգիտեմ, բայց կպարզեմ։ Արմեն ջան, լսի, դու պիտի նանեի հետ հանգիստ նստեք ու խոսեք սրա մասին։ Ինչո՞ւ ես տեղ կատարվում։ Ինչի՞ ես շորս շպրտելու միջակայքում։ Նանե ջան, ուղղակի Արմենը մտածում էր, որ… Մամ, մի րոպե սուս, պայուսակդ։ Չի հասկացա։ Պայուսակդ ասում եմ։ Արմեն, մի բղավի։ Բայց ինչի համար։ Դուր կիմանաս։ Մի բղավի, Արմեն։ Մամ, մի րոպե վար։ Ես ջոկերի խաղակարտը քո
Պայուսակի մեջ ի՞նչ անում։ Ես չգիտեմ։ Քո պայուսակի մեջ ո՞վ դասում ես, չգիտեմ։ Արմեն հանգստացի էր։ Մա մի ոպե։ Արմեն, ես իսկապես չգիտեմ։ Կարող է Լևոնն ա դրել։ Լևոնը ինչի պիտի քո պայուսակի մեջ ջոկերի քարտ դներ։ Ես չգիտեմ, Արմեն, իսկապես չգիտեմ։ Հիմա բոլորը ջոկերի պատմության մասին գիտեն։ Լևոնը այդպեսի փեղ խաղա անում։ Մի անգամ էլ վերարկուց գրպաններ դրել։ Ես քեզ չեմ հավատում։ Եթե չես հավատում, երբ որ տղա դպրոցից կգա, իրանից էլ կհարցնես։ Արմեն, չեմ հասկանում, ես ինչ ա կատարում քեզ հետ։ Լսի, ամեղ տեղը խեղճ աղջկան վիրավորում ես։ Ես ձեզ ամեն ինչ կասեմ։ Նախ ինձ ասեք, թե դուք ով եք, հետո ես կորոշեմ, նստեմ թե չէ։ Անունս Վահրամ է, ես ղեկավարում եմ հատուկ օպերացիաների բաժինը և շատ մոտիկից ճանաչում եմ ձեր ամուսնուն։ Ինչպես թե մոտիկից ճանաչում եք։ Այո, տեկին, ես երկար տարիներ աշխատել եմ որպես գաղտնի գործակալ և մոտիկից ծանոթ եմ թե Երեմին և թե հանց աշխարի մյուս այսպես կոչված հեղինակությունների հետ։ Եվ այս պահից սկսած ես եմ կոորդինացնելու մեր բոլոր գործողությունները։ Իսկ այժմ խնդրում եմ նստեք։ Նախ ուզում եմ ասել, որ դուք շատ ճիշտ որոշում եք կայացրել մեզ այդ համագործակցելով, տիկին։ Ես դա արել եմ որդուս համար։ Հավատացեք, երբ մենք ձերբակալենք ձեր ամուսնուն, դրանով ոչ միայն ձեր որդու կյանքը, այլև շատ ու շատ մարդկանց որդիների կյանք կփրկենք, ովքեր ընկնելով նրա ազդեցության տակ շեղվում են ճիշտ ուղուց և խորտակում իրենց կյանքը, տիկին։ Այս տղտապանակում այն բոլոր տեղեկություններն են, որոնք դուք հայտնել եք մինասին, կապված ձեր ամուսնու հանցավոր գործունեության հետ։ Եվ չնայած ձեր հայտնած տեղեկությունների կարևորությանը, սրանք ընդհանուր հաշվով իրացից դուրջ բան չեն ներկայացնում։ Ինչպես թե ոչինչ չեն ներկայացնում։ Ես ամեն ինչ մանրամասնորեն պատմել եմ, նույնիսկ այն, որ Երեմն ու Ժիրոն պլանավորել ու սպանել են նշանին, ու էլի շատ բաներ։ Ես նորից եմ գրկնում, տիկին, այս տեղեկությունները շատ կարևոր են, նույնիսկ բավարար քրեական գործ հարուցելու համար, բայց եթե մենք առանց հիմնավոր ապացույցների մտնենք դատարան, ձեր խոսքը հիմք հանդիսանալ չի կարող։ Փաստորեն մինչև հիմա ինչ որ ես արել եմ անիմաստ է, հա՞։ Չէ, անիմաստ չի, բայց Երեմի դեմ մեզ ուղակի ապացույցներ են պետք։ Ինչ-որ փաստաթղթեր կամ ձայնագրություններ, որ կհաստատեն նրա մեղքը։ Հա, դուք դրանք էլ շուտով կունենաք։ Մեր ամբողջ տանը ձեր տղաները գաղտնալուսող սարքեր են տեղադրել։ Ճիշտ է, տեղադրել ենք, բայց դեռ դրանք ոչ մի դրական արդյունք չեն տվել։ Երեմը տանը իր գործերից ոչինչ չի խոսում, ու հնարավոր է, որ շատ երկար ժամանակ պահանջվի, որ մենք ինչ-որ բան իմանանք։ Բայց ես ուրիշ ոչինչ չեմ կարող անել։ Տիկին Հեղինե, դուք բավականին երկար ժամանակ է, ինչ ամուսնացած եք Երեմի հետ։ Եվ հնարավոր չի, որ ինչ-որ բաներ նկատած չլինեք։ Օրինակ ինչ։ Դե օրինակ, որ նա ինչ-որ գաղտնի փաստաթղթեր ունենա պահած, այսպես կոչված սև հաշվապահություն, կամ ուրիշ մարդկանց վարկապեկող այլ նյութեր։ Կան այդպիսի բաներ։ Հա, կարծես թե կա։ Բաժիրո ջան, մարդ միշտ պիտի իրան ստրախով կանդի, ու ես այդ ստրախով կեմ ահուծ եմ։ Հիմա այդ բոլոր լավ տղերքը բռիս մեջ են։ Դու սաղ տղերքի դեմ կապրաման ունես հավակած։ Իհարկե ունեմ, Ժիրա։ Ինձ մոտ կան շատ կարևոր փաստաթղթեր, աուդիո և վիդեո ձայնագրություններ և շատ ու շատ ուրիշ փաստեր, որոնք եթե հանկարծ հայտնվեն համապատասխանող գանդերի ձեռքին, այդ բոլոր տղերքի համար դա մահվան դատավճռի նման բան կլինի։ Բայց դու դրանք չես հանձնի ոստիկանությանը, չէ՞։ Չէ, Ժիրա, բնականաբար ոչ։ Առավել ևս, որ այդ փաստաթղթերի մեջ ինձ բացահայտող հանգամանքներ կան։
ինձ այդ նյութերը ուղակի պետք են, որ դրանք հանկարծ չփորձեն ինձ ինչ-որ բան սարքել։ Հակառակ դեպքում նրանք էլ ինձ հետ միասին կկործանվեն։ Վատ չես մտածել, երեմ։ Պաստորեն կայոտի ախիվների նման մի բան էլ դու ունես քո ձեռքում։ Ուրեմն դու այդպես լինես։ Չէ, սա ավելի համեստ հավաքածու է։ Բայց այդ բոլոր տղերքի համար նույնքան վտանգավոր։ Պաստորեն իմ դեմ էլ ունես կամպրամատ հավաքած, հա երեմ։ Հա, առանց դրա։ Բարձրացեք։ Բարև Տերուն ջան։ Մեզ դու քո ասած ժամանակից 5 րոպե շուտ ես եկել, Էվգենի ջան։ Բայց ոչինչ, կարող ենք գնալ։ Այդ խոսակցությունը երբ է տեղի ունեցել։ 4-5 ամիս առաջ։ Իսկ դու չգիտես, թե երեմը որտեղ է պահում այդ նյութերը։ Չէ, գաղափար անգամ չունեմ։ Այդ նյութերը գտնել է պետք է լինի։ Բայց որտեղից, ո՞նց։ Ես վստահ եմ, որ երեմը այդ կարգի ինֆորմացիան հեռուտեղ չի պահի։ Դրանք պետք է միշտ իր ձեռքի տակ լինեն։ Շատ հնարավոր է, որ նաև տանը լինի այդ ինֆորմացիան։ Դրանք մեզ գտնելա պետք է լինի։ Ու երբ դա մեր ձեռքի տակ լինի, մենք ոչ միայն երեմին, այլև հանց աշխարհի մյուս պարագլուխներին կփակենք բանտում։ Եվ դա կանենք քո օգնությամբ։ Բայց եթե ես սկսեմ հետաքրքրվել այդ ինֆորմացիայով, նա կսկսի կասկածել ինձ։ Ու երեմ արդեն կասկածում է։ Ինչ որ տարօրինակ հարցեր է տալիս։ Նույնիսկ առաջարկում էր, որ գնանք արտասահմանում ապրենք։ Էղինե ջան, դու արդեն քո քայլը կատարել ես ու ետ դարձի ճանապարհ չկա։ Հիմա ուղղակի պետք է գործավարտին հասցնել ու որից հետո դու ու մամբելը կարող եք հանգիստ ապրել։ Այնպես որ այդ ինֆորմացիան անպայման պետք է գտնել։ Լավ, ես կփորձեմ ինչ-որ բան անել։ Դու պիտի վստահ լինես, որ գտնվում ես մեր պաշտպանության տակ։ Եվ մենք թույլ չենք տա, որ քո և մամվելի հետ ինչ-որ բան պատահի։ Դա ես քեզ խոստանում եմ։ Իսկ հիմա կարող ես գնալ ընկերուդ մոտ։ Նա այս շենքում ապրում, չէ՞։ Հա։ Մինասը քեզ կուղեցի։ Հաջողություն։ Ստեսություն։ Հարազմիկ, դու հանդիպեցիր Երեմի կնոջ հետ։ Հա, ու շատ հնարավոր է, որ շուտով մեր ձեռքին այնպիսի ինֆորմացիա հայտնվի, որ մենք բոլորին կարողանանք բանտ ուղարկել։ Հուսով եմ, որ այդպես էլ կլինի։ Վարամ, ես նայեցի ձեր օպերացիայի պլանը ու դա ինձ բավարարում է։ Հիմա բաժին արի, վերջին մանրամասները ճշտելու համար։ Իսկ օրնու ժամը որոշված է արդեն։ Հա, վաղն առավոտյան։ Հասկացա, գալիս եմ։ Լավ, կգամ։ Ես հիմա տարեց գործի տակ եմ։ Չի,